Bari bari Luis Emerson. Aravot jamam innans kesit. Եղանակ նարևայնան արդեն կռահեցիք, որ մամայիս հետ կոֆե ենք խմել, բայց ոչ թե մամաս եկել էր մեր մոտ, այլ վերեք Ալեքսին խոստացել էր ու մնացել է մեր տանը։ Գիտեմ հարցնելու եք, ոնց է, ինչ նորություն կա իմ առողջականից, իմ աչքից։ Երեխեք, մի տեսական սովորա, երեք շատ էի վախեցել։ Ես հասկացա, որ ես այդքան էլ ուժեղ չեմ։ Լավ, ժակետը թաքի, շտարա, ժակետը թաքի։ Ես հասկացա, որ այդքան էլ ուժեղ չեմ ու լավ տեղը տեղին վախ կոտեմ։ Ցավալի է, բայց հաստամ։ Վերջը, երեք դե ժամի երեքից հետո եմ սկսել աչկովս հետաքրքրվելը, այ ես մասը չգիտեմ, կֆիքսի կամերան թե չէ, տեսախցիկ էլ չասեմ, մի քիչ ոնց որ թեթևություն եմ զգում, ստեղ մի տեսակ ուռածություն, այ չգիտեմ, հույս ունենամ լավ առնելու ժողովուրդ։ Մամա, ի՞նչ ա։ Մածուն, մածուն չէ, ես ուրիշ բան չեմ տալու, ձու հաստատ չեմ տալու։ Բայց ի՞նչ ուտեմ։ Մածուն, մածուն չէ, ես ձու։ Ասի ոչ, չշարունակ ես այդ հանկարծ։ Մի հատ բասը գրվանամ ուտեմ։ Ի՞նչ, ի՞նչ ո՞ր։ Չէ, թող այդ, թող այդ, կտես մածուն ես ուտել։ Չէ, ես մածուն չեմ ուտել։ Առավոտ բարելույսով մեր ու տղա կռվում ենք, դու գիտես, որ ես նկարում եմ, չէ Ալեքս, գիտես, չէ, դե քեզ հավաքի, քեզ հավաքի, մամ, ու բարելույս ասա բաժանորդներին, տենց չեղավ, տենց չեղավ, տենց չեղավ, քու հետ բարելույս սիրացի երի բաժանորդներ, մամ, դերս իմ կրիչով սալս կգրվի, այվ ով տետ էր վերուն ես, թե գել ասա, գելա, բայի չանել, ոյ մարնակ ջոմիտ, չէ, վախ, գիտես ինչ կուտեմ։ Գիտես ես ինչ կուտեմ։ Ինչ կուտես։ Հեչ գիտես, արի ասա։ Չէ, այ ես կուտեմ, նենք կուտեմ, որ չհատմի, ամեն օր ուտեմ։ Իսկ կարողա ես խացերի կուբ եշիկ դիրերի չէ իրանում է բավա, եշիկ թե իրիչ։ Մածուն ես ուտեմ։ Չէ, եշիկ։ Գիտես ինչ կուտեմ։ Ինչ կուտեմ։ Արի ասա։ Արի ականջի տեմ ուզում ասեմ։ Արի, ականջի։ Այս մած, այս գտեմ, այս մասը էլով քերել իրանց երեխեք, այս մասը սիրում։ Իսկ կարամ է խարացիները, խարացիերի գերի եսիքները, մեր լորեցիները ասում են այս մասին, ասում են լորեցու լեզվով ասեմ, հա կարող է մի քիչ տարօրինակ լինի, բայց ասում ենք բոխախ, ես դեն չեմ ասում, մի քիչ դեան դուր հնչեմ, ասում եմ բոխոտուտեմ։ Ու հետո իմ հակին կտեսնեք, ժակետ կասեք, վայ այանա հիտ էլ այդքան մրսում ես, բայց չէ, խանութ գնացի, ձու բերեցի, բապ ծուարի ու ծուարա էլ չասես, նկարա Ալեքս, էլ ինձ չխանգարես, քեզ հավաքի, բաբա հավաքվա, ձու բերեցի, մի հատ խտացրած կատ բերեցի, ասի Անահի ջան, նամուսնել ալավ բան, շնորքնել ալավ բան, վերկալ գոնե մի հատ տորտ թխի, որոշել էի բացարձակ, ոչ մի բան չթխեմ, բացառությամբ գաթա սիգարետ, ենել լեզուդ, ենել վերջում հասկանում ես, որ ախր դու դրա տերը չես, ինչքան ուզում ա դրամադրություն չունենաս, ինչքան ուզում ա ես չգիտեմ ինչ չունենաս, բայց ես տար կախի ու էլ չվերցնես, քու վրա էլ ես անի, բան դուս կգա, բղա ջան,
Kes havaki yok edin. Tamam kes parçayı. Çe. Bekit. Mamda aynam. El çeveyim es. Dört tane derek dedin. Miştel dinelim en. Bayez şart ki çe su delu. Artın açıkız bakma es mamda aynayız. Baba, baba. Ay bak. Es sayısı ben tuhaf verdim kanka. Gidesin sen içeri bez kupiklere. Havak ver. Esi kupika teyç. Ha kupika. Kupiklere parçayı havaki. Puzzle ես դու արդեն հավաքել ու կուբիկը քեզ էլ պետք չի։ Հասկացանք իրար։ Ինչի՞։ Հասկացանք իրար։ Դեր մի տարդիր տեղը այդ։ Եղավ, եղավ։ Ես մեր առավոտվա անցու դարձը։ Մի հատ էլ սենց խտացրած կաթան վեր կալել երեխեք։ Հավես չունեմ։ Բայց չեմ ուզում այդ էներգիան փոխանցեմ ձեզ։ Ուզում եմ դրական, ուզում եմ լավ, ուզում եմ iPhone-ս հակոր գալիս, բայց քորել չի կարելի։ Ուզում եմ ավելի լավ էներգիա փոխանցեմ ձեզ։ Հուսամ կստացվի։ Մի հատ սրճեփը սեփեմ, նենց եմ ուզում սիրուն սրճեփ ունենամ։ Այսքան նայեմ, շատ եմ նայեմ, թե քիչ եմ նայեմ։ Մի այդ նույննա չէր կա։ Մի հատ կոֆե խմենք։ Որ գիտեմ, էլեկտրոնային բան չեմ արել։ Մամա։ Այնտեղ սա։ Դու այսքան հարմ ես, հա՞։ Հա։ Մի տեսակ կործերս եկել են հավաքվել իրար գլուխ, բայց թե ոչինչ, հուսանք է տելը անցնելու, ոչ մի բանը տես չի մնալու, աչքս էլ լավանալու, որովհետև… Աչքս լավացած մամ։ Դեռ չէ։ Որովհետև գրառումների բաժնը կարդում էի, որ շատերիդ մոտ ատենց բանը դնամ, անցողի կա, եղեք մի այսքան պուճուրիկ պես ուզեցի, չհասկացա թե ինչի, բայց մի մասն էլ հետ լցնեմ։ Նայեք, իմ տղեն մաքրեց մանդարին, փոքր երեխու նման ես էլ եմ ուզում։ Բայց համարձակությունս չի ներեմ, անդա ծամոնը տելի։ Ծամոն, մա, ուզում են կողմից երևա։ Որ կողմից երևա։ Բայց աթեր է ծամոն չկա։ Մի հատ մնաց, մի հատ մնաց։ Այդ մի հատ նրդովուլ է ասեր է։ Այդ էլ վաղը։ Մամա։ Հատարվա հետ կպսնի։ Մամա։ Հը։ Ուզում եք ես մեր պատ հարցնում։ Հարցնում։ Մեկի մասեր կար, չէ՞ մամա, որ մեկի մասեր ձեր կմայր սենց խապած։ Էրեք։ Ուհու։ Իսկ այսօր ոչ մի բան չկա, որովհետև դու չհավաքեցիր ոչ մի բանը, դրա համար էլ չկա պահանջարկ։ Ոչ գրեցի, ոչ փաստ հավաքեցի։ Հավաքեմ, կհավաքեմ։ Եթե հավաքես, կարող է ինչ-որ մի բանը։ Իսկ կարողը, որ ձող փուչ կառնես։ Կարողը։ Սատիկին եմ ուզում։ Մոտ էլ եկիաս, իսկ առաս տակսում ես դնել փուչիկա։ Պրսաս, կերար ծամոն։ Իմ սիրտի ամենալավը։ Ես մոտոր տարս կսպի։ Ուրեմ նեսօրվա գործերս պլանավորում եմ ես ձևով։ Մեր միսկ ես շատ եմ սիրում, ու շատ կեղեցիկ ես, ես նոր տամ ես կերսասնս ածրոցքները։ Մտացում եմ մի հատ մաքրություն անեմ, լվաց կանենք։ Ես բանը այդ մանդայի մտկեր են շորերը պես գցենք, որ լվանանք։ Ես կմիացնեմ։ Պաշիմա։ Քանի եղանակը լավնա։
ուզում եմ ված կարացնենք։ Քո շորերը թե իմ շորերը։ Անտեղ դրած ես։ Մենք չունենք կանա։ Բերեցի։ Բերեցում եք հենա։ Իստապ ամեն սերպիչն է բերեմ։ Ո՞վ սերպիչը։ Իմ սերպիչը։ Եթե կեղտո պատ է։ Մամ նենցանը, նենցանը դա որնա հատուկ սենց նոր տարվա համար չես էլի սենց պլանավորում, որ մաքրես լվանաս, չէ, լվանալու նա միշտ էլ լվանում ենք, միշտ էլ մաքրում ենք։ Ուղղակի եթե ուշադրիչը չեկար։ Այ հետ դուք մենք նաձես։ Որ բնի։ Ամանը, կոֆեի ամանը։ Ուղղակի եթե ինձ ուշադրեք հետեւը կհիշեք, որ Ալեքսի սանկողն է մտածի, ինձ մնաց, ասում եմ հիմա այդ իմը, չմամ, չփագես, հանգիստ կանգի, այն անձեռոցիկներից հետավոր կապեր, երեք հոտ են կարել, ուր անձեռոցիկներ, տեղ դրած, Մամ, սպասի կնամեն։ Ատեղ դրացը, ու շատ իր հենց նա ես կգտնես։ Ես։ Ցելաֆանով անձնահոցի։ Ցելաֆոնը բռնի բեր։ Ես։ Հա։ Բռնեցի մամ։ Մամ ջան բերեցի։ Բայքան դի։ Ես չեր։ Բա ուր էր։ Չես տենում ավի, ալի գնակ թիր։ Հետ ադի։ Ուրա։ Այ ոտեղից կթիր, իմ տղենք մելու խնդիր ունի։ Հետ ադի, ոտեղ կանգնի ու կթիր։ Իմ տղեն ալարըմ ամիքիր, ուշադիր նայի, ալարըմ։ Կամա։ Սելավոնի մեջ երկու տուպան ձեռոցիկ չկա։ Այդ չի, հետ վեր կանար, այդ տա։ Մեջը։ Վեր բացի ունի, ու հոտերը հանի։ Մամ, ես էր իմ անձեռոցիկները էսը, հետո։ Անձեռոցիկները հետ այդ տիրը տեղ, չմի անձեռոցիկները տանտիր կողոնովի։ Այսօր ուզում եմ դարակներով էր մի հատ վերջնական անցնեմ։ Հավաքեմ մի բերեմ, հավաքեմ, մաքրեմ, հեսա էրի, մայս սենց սենց անուշ, հեսա, գծեմ եք հենա, հիմա ասա էր ինչ անեմ, այս սենց շորն է կծի, դուր, ներեք վերցրել էի այս կուտրևի, այս կապսուլաներից, սավեքս, ոչ մի անգամ, ես տայպն եմ սիրում, չկար, մեկ էլ վերցրեցի Արիել, Արիելի հոտը դե գիտեք շատ ասուր, իր, սպասի, մի րոպ է սպասի, Այդ լվանալու բան չունենք, լասպասի։ Մնացելա են յուս, հացի էրի բաժանորդներ, այսյոր ես պետք է այս տվածկը միացնեմ։ Սպաս։ Միացրում։
սեսվես, թողլված կմիհատլը բանա, շատ անելիք չունեմ, երեխեք, անելիքներս հիմնականը դեպի էս տարածքնա, են մյուս տարածքը սենյակները ընդամենը միատ լավ փոշահան եմ անելու, թե պետ են օրն եմ արել, ու մակսեմ տակից գլխից ու անցնենք առաջ, խմորը ենք ըտխեմ, երեք մամաս եկավ, հետաքրքիր մի հատ բան ասավ, դե հնդկահավ սիրով ենք մենք, ես ասել էի, որ խոզի տենց ազդրի կտոր եմ պատրաստելու, ինք խանգներում նաև է, որ ասմա ուզում է մի տենց 4-5 կիլանոց բերեմ, սարքենք, չեր է հել, հետաքրքիրա չէ, այս որ առավոտ, որ ես խանութ գնացի, սուտ հետաքրքրությունից ելնելով, ասի հնդկա հավնեք, թե բա չէ, ես տարի չկա, ինձ նենց հետաքրքիրա, ասենք մյուս կողմերում կա, կոմենտներում կգրեք զուտ հետաքրքրության խաթր, իհարկե ներող կլնեք, որ չեմ կարանալու պատասխանեմ, երեխեք, բայց էլի կարթում եմ, հետո մտացում եմ երևի թե պաշտպանիչ ինչ-որ թե ակնոց պետք է հարցնել, այս ավոր ամսի 3-5 գնամ նորից բժշկու մոտ, լա հարցնեմ, ասեմ իսկ կա պաշտպանիչ ակնոց, օրինակ աշխատելու ժամանակ, որ օգտագործեմ, որ ես ինձ հանգիստ զգամ, երեք վանից մի տեսակ, ոնց որ ես չլնեմ, ոնց որ իմ աշխատանքը չլնի, մի տեսակ, ոնց որ ես ձեր հետ ազնիվ չլնեմ, այ այդ զգացողությունն ունեմ, բայց թե այնքան ուրախ եմ, որ ունեմ ձեր նման լավ հասկացող հետևորդներ, մի հատ բացասական բան չեղավ, մի հատ սենց թող ու բող չեղավ, լրիվ էդ մի մարդ ու նման համատարած ձևով գրեցիք, որ ոչինչ Անահիտյան, կարևորը առողջությունն է, ոչինչ մի նեղվի, ոչինչ դու ուժեղ ես, շատ երդ գրեցիք, որ գրիպի, ես մտածում եմ իրոք ճիշտ եք ասում, գրիպի հետևանք կլնի, թե չէ մի ուժելի, այդքան շուտ կորավ աչքիս չորություն է, թացությունը, վայ, չգիտեմ, երեք ճիշտ ասած շատ ստրես տարա, մեծ ստրես տարա, շատ նեղված էի, շատ, չափից շատ, բայց թե ամեն ինչն էլ մարդու համար է, ինչ անեմ, որ իմ կյանքում էլ ինձ այս ձևի բաներ բաժին ընկնեմ, չգիտեմ, ստացվում է մի տեսակ, որ իմ կյանքը անընդհատ պայքար է, պետք է պայքարես, լուրում մունջ է, ախր որ խոսք օրինակ սենց վերջելի, ընկերովի պայքարը մի քիչ ավելի հեշտ է ստանում, իսկ որ մենակ լուրու մունջ դուք ու պայքարը տանում ես, շատ այլի ամելանելի պահեր մի քիչ շատ շատ են լնեմ, են որ ասմա կաշողը կիմանադա ինչան, բայց թե ամեն դեպքում տխուր բան է չխոսանք, ուզում եմ մի հատ հասկանամ ինչ եմ տխում, առաջի գործս, որ ուզում եմ անեմ, կոֆե էփելուց հետո, ընդեղ բրնձով սուպ ունեմ, երեկ եմ էփել, Ալեքսի եթե մածուն չուտի, կարա սուպ ուտի, ես ուտելու ցանկություն անգամ չունեմ, չէ, ես չեմ ուզում, ասես, ես ուզում եմ մի հատ խմորեղեններից հարցելուց են, տխեմ մի կոմ դնեմ, որ ամեն դեպքում խմորեղենի ժամանակ էլ չէ, ալուրի փոշի ես կոմենքոմ, թե պետ ես գլուխս չեմ գովում, էլ մի պարկով ալուր էլ տխեմ, իմ վրա սենց մի հատ փոշի չի էլ կաթա ալուրի, ամեն դեպքում, բայց թե մարդ ես, ու հետո անցնեմ մի հատ լավ տան մակրություն անեմ, դուրա, ապակիա, մի հատ լավ թարմացնեմ, անկյունները մակրեմ, նորի ձեր կոր առաջ էի մակրել հավեսով տեղը տեղին, են որ դուք վարած գործից գող ես լնում, այդ տարբերակով մակրել էի,
ձեզ էլ չեմ մոտիվացնում, որովհետև օրերն այնպիսին են, որ մոտիվացնեմ, չմոտիվացնեմ, միևնույնն է, անելու եք, որովհետև մենք հայ ենք, որովհետև մեզ հայ են կոչում, որովհետև մեր ազգանունն է Յան, իսկ այդ Յաների մեջ լիքը լավ բաներ կան, լիքը, որ օժտված ենք հենց մենք հայերս. Այ այդպիսի բաներ ժողովուրդս, ես հիմա մի պարզ բան հասկացա, երեխեք, ես օկովկով է խմում եմ այն ժամանակ, երբ որ փաստորեն մի քիչ նրվային վիճակում եմ մտնում, հետաքրքիր էր, բայց իմ համար փաստորեն բացահայտում դառավ, երեք սահոր այդ կոֆեն իմ դուրը չեկավ, որովհետև այն ինչ ապրեցի կեսօրից հետո, այն որ թշնամուտ էլ չես ցանկանա։ Այո, բարելուս, ոչինչ, գալիս ես, դիալի, ըհը, ներեխեք, տեսակ ժամը ուղիղ տասնա, ուայ, շնորհակալ եմ քեզ, Տեր Աստված ջան, իրոք լավ հարևանը, ամեն լավ բանից լավա, զանգելա ինչ կա ազիս, ոնց ես, կամ կաթացնեմ, այն որ հարազատըտ, կարա էլի, կամ կաթացնի, կամ էլ չէ, կամ կուզի, կամ չի ուզի, այ, դժվար բաներ շատ կա, այն որ ուզում ես խոսաս, բայց կոկորդըտ քերմ ա ինչ խոսաս, դրա համար, այն որ ես ասում էի իրեք երեխ են ամենալավ բաննա, չէ, սենց պահերի մեջ, որ ընգնում եմ, ինձ թողած մի անգամից, ոնց որ Ալեքսի մասին եմ մտածում, ասում եմ Տեր Աստված, այ ինքը մենակ ու Աստված չանի մի պրոբլեմ, ինչքան ինքը մեղ գտնի, որ մնաց մենակ, փաստորեն չունի հարազատք ու ախպեր վերջը ճիշտ է, ախպորուս տղեն իր անթիկունք և այլն, բայց թե ես մեր մտածելակերպով, նա որ աշխարհի որ ծերում, ես որ ծերում, ու սերպ տաներ, ու ստեղ նորից ես չէ համոզվում, որ լավ հարևան ունենալը մի հատ մեծ, մեծ ձեռք բերում է, այն որ դեռ չէի պատրաստվում, ասում էի թե ժամը 10-ն է, մոթանում, զանգեմ ու ասեմ, որ վերջը աչքս կաթացնելու է, նենց էլ չէ, էլի որ դու վերջն ես կաթացնես, վերջը սենց բաներ, ու մարդը ինքը իր կամքով զանգում է, դրամատրությունս մի անգամից փոխվեց, վերջը, ես խմեցի իմ սուրճը, վստահ եմ դու քեր ձերը, աչքս կաթացնենք, հետո էլ մի հատ… Ամբին է նա կարիս, թե վիրսին են։ Չէ, հետո էլ մի հատ հարևանիս հետ հանգիստ կոֆե կխմեմ, ու կանցնեմ տորտ թխելու գործ ընթացին, ընդեղ շերտավոր խմորներ, ասեմ նախապատրաստել, վերջություն սառնարան չեմ դրել, կարակ եմ հանել, որովհետև կրեմները պարտադիր կարակով եմ ես անում, բացառությամբ մենակ շերտավոր խմորն եմ մարգարին անում երեխի։ Մի խոսքով, ես ուրախ եմ, որ ունեմ ձեզ, ես ուրախ եմ, որ ունեմ լավ հարևաններ, շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ ծնողներ, լավ բարեկամներ, բայց այսօր ամենքը հեռու են, ու այդ հեռավորությունը սենց խեղդում է կոկորդըտ, բարիս ուղիղ իմաստով։ Իմ տղեն էլ դեռ պուճուրա, որ ասեմ Ալեքս ջան, աչքիս կաթացնես, ինքն էլ կաթացնի, հուսամ մի 3-4 տարի հետո արդեն կանի, բայց Աստվածտա այդ վախտել պետք չկա, դեռ չգիտեմ, չեմ ուզում հանձնվեմ, ես հանձնվողներ, հանձնվող տեսակից չեմ, ինձ թվում է հասցրել եք, ինձ ճանաչեք, մի խոսքով, վեր կենամ, դեռ կհանդիպենք, ժողովուրդս։
Ահա ժողովուրդ է։ Այս ընթացքը լիքը բանեմ արել, փուռ եմ գնաց հետակ հաց եմ բերեմ։ Ու գիտեք հավեսս ինչ տվեց։ Քանի որ պատրաստել եմ ձեր հետ միասին։ Հագիտուրը շատ։ Ուզում եմ ձեր հետ միասին էլ մի օդ բերենք, փորձենք հավեսով։ Հենա, իմ սպիտակ պլպլան լվացքս, չգիտեմ։ Fixes te sahatika. Te voç. Vay. Ha hena. Kamin mi kichet patatela. Bas te voç inch. Veraber vma lrivin serpichits amen inchits imna. Mekel shogovurtas. Ay es sirtikis nayek, kyonkis ktorin. Heto ay srans hama mi hat penank. An sirto. Սենց բռնի, այս է ձարիտ բռնի, արևս, թե գնա դամոյ, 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 որ է պտրենք, արեխ եք, ստենա եք, են էրկուսներ չեմ հանել, նա ուզում եմ մի քիչ լավ հավեսով չորացնեմ, որ բանանեմ, ամուսնյակս, որ գա, Այդ իրա բաժիմնա, երկու ամենա մեծ, ամենա սիրուն, ամենա ընտիրը, իրա համարը։ Մի գնանք, մի ատտակ հաց ու պաստուվ ուտենք, առավոտից ոչ ուվան չեմ կերել, ժամը երեքնամ, հենա կովե եմ կերել, ու քանի որ հակալ էր, գիրկ պետք ախնեմ։ Ուզում էի ասեմ, քանի որ հակա ալերգիկ տեյի խմի, քանի որ լորեցի ենք, լորեցիկ ասում են, ասում են, չէ, լորեցիկ ասում են, ոչ թե ասում, ինչ արի ես կյանք, ընդեղ էկլեր եմ արեմ, գաթա եմ արեմ, սիգարետ եմ արեմ, գրիլյաժ եմ արեմ, նապալյոն եմ արեմ, դե Անահիտը մի տեսակ ինձ սովոր չի, ես գրկին անգամ համոզվեցի ժողովուրդս, դրա համար էի ասեմ, ոչ բան չեմ անելու, եթե անեմ, կամ պիտի նորմալ անեմ, կամ էլ պիտի ոչինչ չանեմ, այ այդ տարբերակնա, հիմա պտտում ենք, տես ախեցիկը, ես էկլերիս ալյուրնա, ստեղ բերել ենք, Այ ուժա պետք, ուժ ու կորով, ընտիր կյանք, լավ ծամի մենակ չլնեք խայտարակ, միած տենա եք, էլի, մի հատ, միած տենա եք, ընտիր, վաղ, Так, ես շատ համով էր, շատ համով է, գիտեմ կյոնքս, գիտեմ սիրտս, տակ, սպասի ալեքս հացով ուտենք, որ սիրտը տակ ու վրա չլի, հա, բալա, մի ատ նա եք էլ է, Մա, բայց ինչի ես կարվոքցեր, մի հատը, ես է հավիննա, Այ շատ համով է։ Այդ կարամ հած կիսը մուտենք։ Հա սրտիկս միրոտ է։ Ուվ ալեքս, չապը խաղտմ ես։ Ստենա եք։ Ապսոս սուջուղ չեմ արել, չեմ էլ արել, որով հետև երևան գնամ գամ, հաստատ կարնեմ։ Հաստատ, ու կսարք եմ, սա էլ հավիննա, ստենա եք, ես էր պորձեմ, ես էր պորձեմ էլի, իմ համար հավինս մի քիչ աղիա, ու եմ շատ համվա, շատ համվա, բայց թե դենա եք, Ես էլ
Davarin. Mi khovkov. Mi khovkov. Oppa. Ya ay es tak hatso utenk havesov. Այս ենց բաց ենք, տենց չէ ապենց, այդ կամ է շատ տա, դու չապ հետ մի կործնի է, այ աղտես։ Միատ սա ենք դնում, է, մի հատ սա ենք դնում, ու տարդիս ենք իմ թանգ բալիս։ Դեղ մի կեր ու մամային ասա բաժանորդներին էլ ասա համովա, թե չէ։ Ուշած մեր բաժանորդը շատ համովա։ Շատ համովա։ Մմ։ Ես էլ ինձ համով բրդուչ, որ տեղ խմեմ։ Մեր մի շանորդով սուտ։ Մի խովքով սուտ բաշվորնակը զունենք։ Ես էլ իմ համով բրդուչը, հացուտենք, համով է, Ալեքս։ Ընտիր, ընտիր, միատ տեմ նարեք, ես է տորդերսա, մի խոսքով հատստեմ տեղս խմեմ, ու դար էլի կնկարեմ, խնդրեմ ժողովուրդս, ստեղ տխմեմ էկ լերները, տեսեք դար ինչ կան լավ են ստացվում, մի պորձյա, տխեցի, շատ չեմ տխել, այստեղ չիրս եմ հավաքել, դեր այսակս որտավոր եմ, այստեղ էլ նապալյոն տորդ եմ պատրաստում, կրեմն եմ կսում, այս էլ գրիլյաժնա, էր ես նա մնանց էլ զարդարելու, ընդեղ մրքերս եմ տեսակավորել, ընդեղ էլ իմ թանգ բալ են ահեն նստած, այս ակրեմը կսեմ, ու մինչև եք լերները կթխվեն ու կհովանան, ես իրան կլողացնեմ է տարանքըմ, այս ենց բան էր, ստեղ էլ հեսա մաց ունականվըմ, ընդեղ բանան ունեմ, ստեղ վարունք պամի դորեր մամաս բերել, տենց էլի, եսին, միատ, դուք ես պուպուշներին նայք, ուզում էի նկարահան եմ առանձին բաղադրատոմց, բայց դրա վաղթը չկար, եթե անկեղց։ Միատ դուք ես Google կեքին նայք, են որ ես ճերոցում առաջի անգամ եմ փորձարկել, փարքոստում շնորակալ եմ, որ սենց լավ է խատ, հիմի մի քիչ ջեր մաստիճանը, ոխ, իչացնեմ, որ գույնը շատ չմկանա։ Մամ ես ինչ ես սարկում։ Եկ լեր։ Ես էր եմ ուտերում։ Հա, Ալեքս, ես կոմարի։ Մամ էր ամգնամ չուսում է։ Տորդ Նապալյոննա։ Այաչկս կրակալ։ Ուրեմն ժամն արդեն երեկոյան կողմամ, ժողովուրդ։ Ես զբաղվում եմ ընդեղենի մշակությունով, բնականաբար ձեր հետ միասին եմ, հա, ուզում անեմ են, ինչ ուզում եմ, ստեղ ցանցի մեջ լցրել եմ չամիչը, ստեղ ունեմ տխիլը, նույն ինքը պնդուկը, ստեղում եմ նուշը, այստեղ էլ խմորեղեններս եմ տխել, տորդ Նապալյոն, հավերն եմ լվացել, միսն եմ մարինատից հանել, ու ինչ եմ արել, արախիսն եմ ժարիտել, կանցի վրով լավ գնա, ընդեղ երման ջուր եմ նրել, ու
ունեմ երման ջուր, գիտեք, մի հատ սենց մեջով անցկացնենք, հետո նուշն եմ լցնում, անմիջապես նուշնել, ընկույզնել, եթե զգմեք լավ չի չորանում, կարող թե թևակի բովեք, դրանում ոչ մի սենց վտանգավոր բան չկա, տեսա, դեր մեծ ուրելը բանգա, հանելու անսքով թիակ, ինչքան ես նորավոճներն ունենում ես, եվ նույննա, երեխեք, ենքան ես աջրի գույնը կտենակ, թե ինչքան ինքը, այն որ ասմա սենց կեղտոտվում է իսկականից, ճիշտա, սակ համեմ, ստեղ պանում եք տորտերս ինչ լավն է ստացվել, նապալյոն եմ թխել, ժողովուրդս, նապալյոնս էլ է շատ շատ լավն է ստացվել, տորտ նապալյոն արեցի, ոչ թե այնց առանցին նապալյոն, տեսակ, ջրիգույնի միատնա եք էնի, ինչ է կատարվում, տեսա մի հատ էլ հոսող ջրի տակ ենք լվանում, ու փռում ենք սրբիջի վրա, թողելու ենք, որ չորանա, հես էլ չամիջը, որ չեք էլ պատկերասնի, թե ինչքան ինքը շատ է էլի կեղտոտվում, ու վստահ են, որ կչերը նման ձևով կանեն, բայց խորուրդ կտամ պար տատիր, մաքրեք, որովհետև ես ջրի տակ, ահագին նստվածք կա, ու պատկերացնում եք, այդքան է գրիվ, ամբողջությամբ էլ ուրագնում, եթե ոչ մեր ստամոքս, ու դա հեջ պետք չի, անկեղծ ասաց, ու ճիշտն ասաց, ես ես գործերս վերջացվեցի, եստեղ ինձ մնացել ամ, հավամսային այդ գործերը, մաման մի հատ մեծ 3 կիլո ու ավել ստերլեց հաբերել, այսա թույց եմ տալու, բայց մի հատ ստեղ գործ ունեմ, վերջացնեմ ու թույց եմ տալու պարտադիր, գործ ունեն ալու որնը, ընդեղենը պարեմ, համ, որ ինքը բարակ մի շերտով պարել, ոյ վոխեց այլխեք, չգիտես ինչի լավ վախեցում,
Mekena ir ուժեղ ծներ ու ես վախեցա Ես էլ անեմ ու գնամ լողանամ քանի որ վաղը ինչ եմ անելու Մատնահարդ արվարսահարդար Վերջը այդտենց գործեր է Պլանավոր է Սենց թեքենք տեսախցիկը Մի հատ ընդեղ նայեք Գինի եմ նվեր ստացել Երեխեք դասարանի ծնողը Տարել մամայիս մոտ Են որ մոտ ենք էլի Թե բնականա Հոմ ամեքը չեն տանի Վերջը ասելա կտասա Նահիտին ու հասկացրելա, որ հասկանամ ով ա ուղարկել մինչև էտ ասմեր ասմեի չէ աստված իրեզ ես ենք անուն եմ ու իրոք ունենք գործարանի գինի ունեինք լիտրերով բայց թե մարդը եթե տվելա են որ ասմա բար եղի ասա շնորհակալություն այ հմի էտ դեպքն էր Զանգեցի, շնորհակալությունս հայտնեցի, ասմա կեսրարիս քաշած գինին ա, ասմեմ դե կեսրարիտ էլ հատուկ շնորհակալություն, ինչ ասեմ, դե էդ դեպքը մել ասելիք չես ունենում, չէ, ըհն, ես իմ ընդեղենամ, Ակ, հիմա, ինչ ենք անելու, սպասենենք մինչև մամաս չեկավ, հաց չենք կերել, հորով հետը մի տեսակ արդեն սովորել ենք, ուրիշ ձևի չի էլ կարանի, Հանան ուզմեմ հավը համ էթեմ, համ կազմրացնեմ, սիրմ եմ սպիտակ հավ, ամանորի սեղանին, չգիտեմ ինչի բայց, սիրմ եմ, այս ստեղ արդեն պոպոքն ամշակած, այս մի տեղը ոնցորդ է, Հաղթը ստերել ա, սենց ասեմ, այս է ակճալ երեկ հատը, երեկը մեկը մեն, ըտենք գնել էի, ժողովուրդը սոր դուք էք, այս է մի հատ հավակ ենք, զուգն են ծույց տան, այսօր բա վլոգը սահմանապարկ եմ, դնեմ մոնտաժվի ու գնամ լողանալ։ Սովցեց հոր շատ լավ աստացվել, ընդեղ գաթը եմ տխել, սիգար էտ եմ տխել, երել իստորի կանեմ, Սեսբուկում կտեղադրեմ, տեսնենք, ստեղ տարածքը բաց եմ, մածուն եմ կամել, երևակայի, արդեն տոպրակից հանելու, ժամանակնա, տեղել ուզմը
Mama is beyaz, zugu tüksüden ırkık en kalmıyorsa. Çem sarki sens ambog çakan napsosa. Aveli laf, kıtıştayım maseri es ayrı günü. Nikan zangi kıhartmem. Lanf kalı bir araç, vurç iştirmi. Uhenz et beset kanım. Mi hoskov, es orel es pisi yol unetam. Ձեզ ասեմ բարի գիշեր, կհանդիպենք վաղն առավոտյան, բոլորիս ուժ ու եռանդ։